Դուք որևից է խնդիր ունեք անձնական հատ, դուք հնչական ծառայության պետի հետ։ Խնդիրը անձնական ես չունեմ, չունեի, այս պայդրությամբ էլ ոնց որ թե չունեմ։ Խնդիրներ ես ստեղծեմ այն անձանց նկատմամբ, ով ինձ ձեռնոց է մեկնում և ինձ է խնդիր առաջացնում, դա այլ հարց է։ Երբ նման համեմատություն եք արել, մեջ բերեց ես այս պահին չեմ կարող ասել։ Պարոն Ազարյան, մեջբերեց նախարարը ձեր խոսքերի ձայնագրություններից, այո, մոտավորապես ՀԿՎՑ պետի Մակարդակի հետ կապած համեմատականները, նաև նրան ասել, որ լավ չեն պաշտպանում փաստորեն ՀԿՑ-ում իրենց մեղադրանքները, կալանք խափանմիջոցներ կապած, սա ասելով մասնարպես ի՞նչ եք նկատի ունեցել։ Չեք խախտել դատարանի, կներեք, մենք ուշ մտացանք։ Հա, ես քիչ առաջ պատասխանեցի, եթե ես հիմա պատասխանեմ այդ հարցին, ես քիչ հետո ասելու բան չեմ ունենա վերևներ, ուշադրի։ Բայց դուք ձեր որպես դատավոր ես, արդյոք դա անաչառ դիտորդի մոր չի կարող ստեղծել ձեր անկողմնակալության խնդիրը։ Ես կողմնակալ չեմ եղել, անաչառ դիտորդին հարցրեք, կասկածներ առաջացել են նրա մասին։ Պարոն Ազարյան, դուք նշում եք, որ եւ միջնորդություն ներկայացնելու պահի դրությամբ ձայնագրությունը դատական իսկ արձանագրությունը չեն ունեցել։ Կներեք, Արոյ ջան, դուք համաձայն եք, չէ՞, որ վարույթ հարուցելու համար դատական իսկ արձանագրություն ընդդրումը պարտադիր է։ Ես ուզում եմ հասկանալ, այսինքն ավելի ի՞նչ են ձեզնից խնդրել, որ տրամադրեք արձանագրությունը։ Ոչ, փաստերը սխալ է ներկայացված։ Ինչպես պետք է ապացուցել, պարոն Ազարյան, դուք ասացիք, որ կտեսնեք, ի՞նչ է։ Պարոն Ազարյան, ի՞նչ նկատի ունեք, փաստերը սխալ են ներկայացված մանրամասն։ Այսինքն ես մի բան եմ ասել, ներկայացվել եմ եկել։ Այսինքն խոսքը ժամանակագրության, ժամանակաձևերի մասին, անցյալ, ներկա, բառնի։ Բայց ինչի՞ ես ասում, ժուտ, սպասեք, լսեք, կդիտեք։ Բան ազեն, այն ամենայնիվս ձեզ, եթե մեկ այլ դատավոր նման արտահայտություններ անել, դուք որպես դատական համակարգի ներկայացուցիչ չէիք կասկածի նրա անկողմնակալության ու անաչառության։ Ես կգում հարցը բարձրացնեմ, արդյոք այդ դատավորը նման արտահայտություններ անելու հիմքեր, առիթներ ունեցել է թե ոչ։ Իսկ դուք ունեցել եք։ Այո։ Ինչո՞վ եք ունեցել դրա։ Քիչ հետո կլսեք, կոնկրետ իմ կիմանը։ Ներողություն, նախկինում դուք չեք պատասխանել այն հարցին, թե ձեր նկատմամբ տեսնեք, որ կա քաղաքական հետապնդում, թե ոչ։ Հիմա կարո՞ղ եք հստակ պատասխանել այդ հարցին, տեսնում եք քաղաքական հետապնդում։ Ես չեմ կարող պատասխանել այդ հարցին, եկեք այդ անկողմնակալ դիտորդներին հարցրեք, ինձ մի հարցրեք։ Պարոն Ազարյան, դուք եղել եք նախագահի աշխատակազմի ներկայացուցիչ։ Նախագահի աշխատակազմի ներկայացուցիչ էր եղել Ռոբերտ Քոչարյանի պաշտոնավարման տարիներին։ Սա եւս ձեր կողմից չի կարող սուբյեկտիվորեն ընկալվել որպես Քոչյանի եւ նրա աջակիցների օգտին։ Ես հասկանում եմ, որ առաջին ալիքն եք ներկայացնում եւ ցանկացած ձեւով ուզում եք ինձ համոզել, որ ես կաշկանդված եմ եղել, կողմնակալ եմ եղել։ Ես հարց եմ տալիս, իմ գործը հարց տալու համոզում եմ։ Եթե նման առիթներ հիմքեր ունենա, ես ինքնաբացար կհայտնեի ի սկզբանե։ Իմիջայլոց ասեմ, որ իմ Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմում աշխատելու մասին ես տեղեկացրել եմ դատական նիստը սկսելուց անմիջապես հետո կողմերին, նշել եմ, որ դատավոր եմ նշանակել պարոն Քոչարյանի հրամանագրով, հետագայում հացանակողվել Երևանի քրեական դատարանի դատավոր եմ նշանակել Քոչարյանի հրամանագրով և հարց եմ բարձրացել, արդյոք նշված հանգամանքը կողմերի մոտ կասկածի հարցում ին կաշկանդացության վերաբերյալ քաղաքականության նույն դատախազները, նույն քննիչները ինքնաբացար չեն հայտնել։ Քանի որ ՀԿՑ-ն հանդիսանում է մեղադրանքը պաշտպանող, ինքնաբացար չեն հայտնել։ Քանի որ ՀԿՑ-ն հանդիսանում է ստեղծյալ մեղադրանքը պաշտպանող, իսկ ես մեղադրանքի ՀԿՑ-ն մեղադրանք չի պաշտպանում, ախր ի՞նչ է գասում։ Մեղադրանք ներկայացնող եւ դատարանում նաեւ սեփական միջնորդությունները, կալանքի վերաբերյալ, հիմքերի վերաբերյալ մեղադրանքի պաշտպանող կողմը վարույթ իրականացնող մարմինն է այս դեպքում հատուկ հնչական ծառայությունը։ Ասեք, լավ հարց։ Հիմա հարց, այս դեպքում պարոն Ազարյան, ձեր արտահայտությունները ինչին են նպատակ եղել։ Որ արտահայտությունները։ Ուղված հատուկ հնչական ծառայության պետին։ Նաեւ հատուկ հնչական ծառայության։ Քիչ հետո կլսեք, հասկանում եմ։ Պարոն Ազարյան, դուք նշում եք, որ քիչ առաջ ներագրողների հետ զրույցում բարձրացավ, որ հատուկ քննչական ծառայությունը ինքնաբացակի միջնորդություն է ձեր ներկայացնում
բոլոր դեպքերում, հա, երբ ծեզ երեք անգամ ներկայացրել են, երեք անգամ կներեք երկու անգամ երրորդ ես դա չհասկացա, ինքնա բացակում իշխանությունները, հասկացա, թե չհասկացա, այլ տարբերվում էր առաջին երկուսից, առաջին երկուսը նույն հիմքով, նույն պատճառաբանությամբ այսքան։ Այսինքն ինձ ուզում էին բացատրեին, համոզեին, որ ես նախկինում 8 դատական գործերով ի վնաս նրանց իրանց դիրքորոշման հակառակ որոշումներ կայացնելով եւ այդ որոշումները օրինակ ուժի մեջ մտնելու օրինական ուժ ստացած լինելու հանգամանքով ես կաշկանդված եմ հենց կոնկրետ վերաբերմունք ունեմ հատկացրել նկատմամբ։ Ձեզ նա որ է որ հակտուք ցապանձարացում ուղակի առիթը պետք որ դուք չունեք նրանց միանշանակ համոզվոցը։ Անազան իսկ ԿԾՊ-ն Սասու Խաչատրյան դատակոչելու միջնորդություն ներկայացնելու եք այսօր։ Պարոն Աթանեսյանը պատրաստվում է նման իշխանության հանդես գալ, ես չեմ թաքցնում, որտեղ այդ հարաբերությամբ ինքան արդեն հանդես է եկել։ Օրվա իշխանությունների հետ խնդիր ունեք, Անազար։ Ինչ։ Օրվա իշխանությունների հետ խնդիր ունեք։ Ես ոչ մեկի հետ խնդիր չունեմ, միգուցե անձինք մասնավոր կամ իշխանությունները տարբեր ճյուղերին նկատմամբ խնդիր ունեմ, ինձ խնդիր ունեմ, ես ոչ մեկի հետ խնդիր չունեմ։ Հասկացեք մի բան, իմ գործը շատ ուղիղ է, շատ շիտակա, ես արդարդացում եմ իրականացնում, անկախ նրանից այդ արդարդացումը, ում դուրը կգա, ում դուրը չի գա, սա է ամբողջ խնդիրը, և պետք է հասնել այդ մակարդակին, որ արդեն հանրությունը, առաջին իշխանությունները, երկրորդին հանրությունը հասկանա, որ դա է դեկում դեմոկրատիա սկզբունքներից մեկը, ինչ մասն է սկզբունքը։ Թե չէ, որոշում կայացնում դուրս չի գալի ինչ որ մեկի, չգիտեմ, միտինգ են անում, հենա նորից են կրկնում, ես արտադրությունից մեկի ժամանակ ասել եմ, հենա հանրապես են հրապարակը հավաքեք, են հին հռոմի նման բուտ մարդը վերև կամ ներքև, որ իմանան պարջեն, ինչպես պարջեն են, ներին թե պարջեն են։ Անազար, կներեք, մի ճզգրտում, իսկ ինչ դուք ասում եք, որ տեստում եք միտում, որ անել այսպես չէ, կայացվում ի վնա, այսինքն իրենց դիրքորոշմանը հակառակ։ Ասես դա հակտը պետք է հրահանգն է չակերտավոր։ Չեմ կարող ասել։ Պաստորան ձեր շուտ չի կարող, չենք նա բացարձակ հիմքներ, միայն այն հանգամանքը, որ ԿԾՊ-ին հակառակ դիրքորոշմեք։ Եթե ես պատասխանը որերիքով հիմքա, ուրեմն ես անօրինական որոշում եմ կայացել։ Պարոն Ազեն, պաստորան ձեր շուրջը կատարվողը համարում եք ձեր իրականացրած արդարադատության արդյունքը։ Չեմ կարծում։ Այս պրոցեսը չեմ կարծում։ Իսկ ինչ ԲԴՀ-ի դիճակն կարիք ունեք, պարոն Ազարյան։ Դա օբյեկտիվություն։ Պարոն Ազարյան, ձեզ Թավադյանի միջնորդության քննության ժամանակ ձեզ եւ դատախազությունը ինքնաբացակի միջնորդություն ներկայացրել եւ հատուկ հնչական ծառայություն ինչպես ռեկնաբանել։ Կներեք ընդհատեմ, եկեք սկսենք նրանից, որ ի սկզբանե դատախազ ինքնաբացակ չհայտնեց, ինչ ինքնաբացակի միջնորդություն չներկայացրեց։ Ներկայացրեց հաջորդ օրը, երբ մերժվեց քննիչի կողմից ինքն ինքնաբացակ։ Այսինքն հաջորդել էր քննիչին։ Հաջա։ Հաջորդել էր քննիչի միջնորդությունը։ Այո։ Հանասեմ, հետո հետևեց քննիչի երկրորդ միջնորդությունը։ Դատախազությունը կարծես թե ինքնաբացակի միջնորդություններ ներկայացրել այն փոքր, որ դատական լիստը առանց դատախազների էի շարունակե, եթե ճիշտ եմ ասում, այդպես է թե ոչ, ինչպես ինչ է եղել իրականում։ Ես այդ հարցին պատասխանել եմ, դատական նիստը դատախազների բացակայությամբ ճիշտ է շարունակվել է, ես չեմ հետքում, սակայն արդյոք այդ շարունակությունը խոչընդոտել է, ոտնաղել է դատախազության մեղադրանքի կողմի իրավունքները, դա այլ հարց է, որտեղ այդ շարունակությունը, երբ դատական նիստը շարունակվել է, ես թույլատրել եմ պաշտպաններին ընթերցել, միայն ընթերցել վերակնիչ բողոքը, հետագայում պաշտպանները ասացին, որ վերակնիչ բողոքին ավելացնելու բան ունեն, այդտեղ ես նրանց ընդհատեցի, ասեցի չէ, դա ավելացնելու է, դա ավելացնեք այն ժամանակ, երբ դուք կմերեք քնիչը դատախազը ներկայացնորեն, ինչը եւ արդեն դա։ Իսկ նախ ես սկզբնական բողոքը հասու է եղել ինչպես քնիչն է, այնպես է դատախազը։